Սկավառակում է հատուկ նշանակության ուժերի մեքենայացված ստորաբաժանման շարասյունը մարտական ծառայության մեդալակիր գնդապետ Պողոս Պետրոսյանի ղեկավարությամբ։ Հատուկ նշանակության ուժերը կազմավորվել են 2024 թվականին։ Հատուկ նշանակության ուժերը զինված ուժերի հատուկ կազմավորված, հանդերձավորված, սպառազինված և պատրաստված կառուցվածքային միավոր է, նախատեսված բոլոր կիրառելի մեթոդներով բարդ և վտանգավոր միջավայրում խնդիրներ կատարելու համար։ Հատուկ նշանակության ուժերը համալրվել են ՏԱՏԱ տեսակի թեթև, արագաշարժ, բարձր անցողունակությամբ ավտոտեխնիկաներով, սպառազինված 7,62 մմ տրամաչափի MMG տեսակի գնդացիրներով։ Ավտոմեքենան նախատեսված է հանկարծակի ծագած խնդիրներին արագ արձագանքելու և հատուկ նշանակության ուժերի զինծառայողներին օպերատիվ կերպով խնդիրների կատարման շրջան դուրս բերելու և անձնակազմին ընթացքից կրակային աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Զինված ուժերի արդիականացման շրջանակում բարձրացվել են նաև հատուկ նշանակության ուժերի ստորաբաժանումների կրակային և զորաշարժային հնարավորությունները, ինչպես նաև ապահովվել է անձնակազմի կենսունակությունը և պաշտպանվածությունը։ Մեքենայացված շարասյունը շարունակում է «Բաստիոն» տեսակի զրահամեքենան, որը թեթև զրահապատ մեքենաների նոր սերնդի ներկայացուցիչ է։ Այն սպառազինված է աշխարհում առաջատար համարվող 12,7 մմ խոշոր տրամաչափի M2 տեսակի գնդացիրներով։ Զրահամեքենան կահավորված է նաև ներսից կրակ վարելու համար նախատեսված սողանցքերով։ «Բաստիոն» զրահամեքենան իր զորաշարժային և կրակային հնարավորություններով բարձրացրել է հատուկ նշանակության ստորաբաժանումների կիրառման արդյունավետությունը, ապահովելով օպերացիաների իրականացման գաղտնիությունը, հանկարծակիությունը, օպերատիվությունը, հատուկ մարտավարությունների կիրառումը, շարժունակությունը և ինքնաբավ գործելու, փոքր ուժերով մեծ խնդիրներ կատարելու հնարավորությունը։ «Բաստիոնը» բազմակի նշանակության զրահապատ մեքենա է, նախատեսված բարդ տեղանքում անձնակազմին արագ խնդիրների կատարման շրջան տեղափոխելու, հետախուզություն վարելու, պայմանական հակառակորդի վրա կրակային ներգործություն ապահովելու, ինչպես նաև ղեկավարում ու պարեկություն իրականացնելու համար։ Զրահամեքենայի իրանը պատված է ամբողջական եռակցված զրահապողպատով, ինչն ապահովում է երրորդ մակարդակի բալիստիկ պաշտպանություն։ Իրանի V-ձև կառուցվածքը և հատուկ տեխնոլոգիայով պատրաստված անվադողերն ապահովում են անձնակազմի պաշտպանվածությունը հակատանկային, հակահետևակային ականներից և ինքնաշեն պայթուցիկ սարքավորումների ազդեցությունից։ Անձնակազմի կենսունակության բարձրացման նպատակով զրահամեքենան կահավորված է պայթյունակայուն նստատեղերով։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հատուկ նշանակության ստորաբաժանումների զարգացման ընթացքը և իրականացվող բարեփոխումները պաշտպանության համընդգրկուն կերպափոխման անբաժանելի բաղադրիչ են առաջատար բանակների հատուկ ստորաբաժանումների զարգացման լավագույն փորձին համահունչ։ Այս գործընթացը հիմնված է առանցքային երեք բաղադրիչների՝ բարձրակարգ մասնագետների պատրաստության, ժամանակակից ուսումնական բազայի և նորագույն սպառազինության ու հանդերձանքի համադրման վրա։